կատարել են իմի են փորձակալներին։ Շատ լավ, ինձ կներեք, ես հիմա անցնում եմ լուսանկարների բաժին։ Լուսանկարների բաժնում հավաքված են մոտ 500 լուսանկար, եւ այս լուսանկարները մեզ թույլ են տալիս Կոմիտասի ամբողջ կյանք արդեն լուսանկարչական ձևով դիտել, եւ տեսնում եք, որ այստեղ կարող եք շատ մանրամասնորեն դիտել լուսանկարները։ Այստեղ Կոմիտասն է Գերմանիայում, Կոմիտասի ուսման տարիները Եվրոպայում, հնարավորություն կա ամեն մի լուսանկարը մոտիկից նայելու, այստեղ եզակի լուսանկարներ կան, տեսեք, օրինակ սա սիրողական լուսանկար է, Կոմիտասը, եւ հիմա ես մոտիկից ձեզ ցույց տամ այս լուսանկարը, տեսեք ինչ գեղեցկություն է։ Առաջին անգամ էլեկտրոնային ձևով հավաքել ենք մենք ամբողջ արխիվը Կոմիտասի, այստեղ իհարկե մեզ շատ են օգնել այն հրատարակությունները, որոնք եղան այս վերջին տարիների ընթացքում, գրքերը տպվեցին, եւ հնարավոր եղավ այս ամբողջ նյութը գրքերից էլեկտրոնային ձևով հավաքել մի տեղ, եւ դուք տեսնում եք Կոմիտասի կյանքը լուսանկարներում։ Այստեղ կա ժպտացող Կոմիտաս, ես հատուկ ուզում եմ ցույց տալ ձեզ, սա եզակի լուսանկար է, Կոմիտասը լուսանկարներում սովորաբար շատ լուրջ է պատկերվում, բայց ինքը կյանքում եղել է շատ կատակասեր անձնավորություն, անգամ կատակերգություններ են բեմադրել, ինքը խաղացել է Պարոնյան եւ այլն էջ միացնում, այսինքն մենք այդ իմաստով էլ պիտի Կոմիտասին կարողանանք բազմակողմանի տեսնել։ Իհարկե Կոմիտասը մեր համար անջարեղ մի եզակի անձ է, թերևս երկրորդ պետության անձ մենք 28 տարում չենք ունեցել, որ ամբողջ ժողովուրդը, թե արևմտահայեր, թե արևելահայեր, թե պարսկահայեր, թե կորսահայեր, թե մնացյալ տեսակները, տարբեր կուսակցությունները Կոմիտասին այդպիսի գործընթացով հավակնականքով վերաբերվեն։ Սա խոսում է այն մասին, որ մենք Կոմիտասին դեռ պատական ենք։ Այստեղ կտեսնեք իր ձեռագրերը հավաքված, ես հատուկ երաժշտություն անջատել եմ, ես ամբողջ երաժշտությամբ եմ ուղեկցվում, դուք կարող եք երաժշտությամբ լսել այս ամեն ինչը։ Այստեղ տեսնում եք իր հրատարակած ուրեմն գործերից շապիկները, կան ձեռագրերը, կան հիմա ձեռագիրը տեսնեք, ինքը բավականին մեծ ժառանգություն է թողել, ինչպես ասեցի, անգամ այն ինչ որ փրկվել է, սա խազերն է, Կոմիտասի ձեռագրով ձայնագրված հայկական լրատվական երգեր։ Սա իհարկե ոչ թե միջնադարյան խազերն են, այլ ուշ շրջանի խազերն են, Լիմոնջանի, եւ դուք կարող եք տեսնել իր ձեռագիրը, կարող եք տեսնել այն իր ժամանակի հայտագրերը, ծրագրերը, որով հրավիրվում էին համերգների մարդիկ, եւ ահա օրինակ դարասկզբի Art Nouveau ոճով արված հայկական տարատեսակներ եւ Կոմիտասի համերգի հայտագիրը։ Սա էլ շատ գեղեցիկ եւ վերականգնում է այն ժամանակվա մթնոլորտը, որում էս ամեն ինչը ստեղծվել է։ Այստեղ կան ամբողջ այն իր տեղերը այցելած, որտեղ ինքը ապրել է, սա օրինակ այն տունն է, որտեղ ինքը ծնվել է Քյոթայայում, կամ այն քաղաքները, որտեղ ինքը եղել է։ Կան ժամանակակիցների լուսանկարները, որպեսզի մենք կարող լավ պատկերացնենք այն մապանի, որի մասին ասեցի, այն մեծերը, որոնց շրջապատում ինքը դարձավ ադամանտ, եւ այստեղ այդ մեծերին կարող եք նույնպես ծանոթանալ։ Իհարկե կան նաեւ գեղարվեստական գործեր, նկարներ, որտեղ ինքը իր կյանքի օրը Թոմաս Թերլեմեզյանի հայտնի գործը, որը ինքը ծառայեց մեր շապիկի համար, ես դեռ ձեզ ցույց տամ, թե սա ինչպես ենք օգտագործել։ Հիմա գնանք տեքստային ենթագրուխը, և տեքստերի մեջ այստեղ մենք ունենք Կոմիտասյան ժառանգությունը, այսինքն իր ձեռքով գրված կենսագրությունը, հոդվածները, բանաստեղծությունները, օրինակ բանաստեղծությունների մասին հատուկ եմ ուզում նշեմ, որտեղ բանաստեղծությունները դրանք եզակի են, այն իմաստով, որ հայ ժողովուրդը դեռևս չի գնահատել Կոմիտաս բանաստեղծին, Կոմիտասը ժամանակի ամենափայլուն բանաստեղծներից է եղել, և հատորը, որը մեր Հայաստանում մի հատոր լույս է տեսել սովետական ժամանակ, Կիսատ, երկրորդ հատորը ուրեմն նախապատրաստվեց Այդին Մորիկյանի կողմից,
դժբախտաբար ինքը չկարողացավ միջոցներ գտնել դատարակելու եւ մահացավ, հիմա իր ընկերները ինձ ամբողջ գիրքը հանձնեցին, եւ դուք այստեղ այս կավարակում հնարավորություն ունեք ծանոթան ամբողջ գլուխը, ամբողջ գիրքը 140 էջանոց հնարավորություն ունեք ամբողջությամբ տպելու եւ կարդալու որպես գիրք։ Այստեղ բոլոր բանաստեղծությունները իմի են հավաքված, սա չհրատարակված, բայց տպավորության պատրաստի հատոր է, որը միջոցների սղության պատճառով չկարողացավ տպել խմբագիրը։ Եվ տեսնում ենք Կոմիտասի ձեռագիրը, այստեղ Կոմիտասյան ձեռագիրն է իր բանաստեղծությունների, հրաշալի բանաստեղծությունները։ Հաջորդը, այստեղ հավաքված են ժամանակակիցների հուշերը Կոմիտասի մասին։ Այստեղ Մանուկ Աբեդյանին եք տեսնում, տեսնում եք Վրաչի Աճարյանին, տեսնում եք իր աշակերտներին, իր ժամանակակիցներին, Լևոնյանին, և սա նույնպես այս բոլոր նյութերը կարող եք PDF-ով կողքից տպել, և այստեղ հարյուրավոր, եթե ոչ հազարավոր էջեր են հավաքված, ընտիր հուշերի, որոնք մեկ բավականություն ձեզ կպատճառի, եթե ծանոթանաք և ոգեկոչեք այն մեծերին, որ դարասկզբում մենք ունեինք։ Իհարկե, բացի այս ամենը, կան նաև գեղարվեստական գործեր նվիրված Կոմիտասին, և ես այստեղ ներառել եմ երկու հեղինակի։ Դա Երեշե Չարենցն է իր ռեքվիեմով, և Կոստանդ Զարյանն է։ Կոստանդ Զարյանը փաստորեն գտնվում է Սփյուռքում, Չարենցը գտնվում է Հայաստանում։ Մեկը հրաժեշտ էր տալու, ուղարկում էր աճյունը, մյուսը ընդունում էր աճյունը։ Սա երկու մեր հանճարեղ մեծերի այսպիսի մի կամուրջն էր, և այս երկու գործերը կարծեմ շատ կարևոր նշանակություն ունեն, հատկապես պիտի ասեմ Չարենցի գործի մասին, ռեքվիեմի։ Ռեքվիեմը գրվել է 36 թվականին, 36 թիվը այն տարիներ, երբ որ Ստալինյան տերորն էր սկսվել մոլեգնել Սովետական Հայաստանի և Միությունում, և հանկարծ հայերը ամբողջ աշխարհում մեկ տարի պահելուց հետո Կոմիտասին որոշում են բերել և աճյունը վերաթափել Հայաստան։ Դա մի անհնար ձեռնարկ էր, այսինքն հիմա, որ մենք հետ ենք նայում, ես ուզում եմ այս մասը դուք ոչ թե իմ խոսքերով լսեք, այլ լսեք մեծերի, այսօրվա մեծերից մեկի, Տիգրան Մանսուրյանի խոսքերով, մինչև այդ դուք լսում եք հիմա Կոմիտասի վերջի ստեղծագործությունը, որին ինքը դիպել է 16 թվականին, ուրեմն լսում եք Սոկոլով համաշխարհային հռչակ ունեցող դաշնակահարի կատարումով, Փարիզյան համերգից հատված, նորից եմ հիշեցնում, 16 թվական, երևից մեկ տարի անց, 15 թվականից մեկ տարի անց, Կոմիտասը դեռ չի անգամ նոտաներին է դիպչում։ Եվ սա այն գործն է, ձայնը դժբախտաբար իջեցվել է, դրա համար շատ բարձր չի, բայց սկսում գործը կհիշեք, որ գործի մասին խոսքը։ Ես միանգամից ձեզ ուզում եմ ցույց տալ Տիգրան Մասուրյանի խոսքը, լսվում է թե ոչ։ Այո, այո։ Միանշանակ օրը նորապած ուսատորիս համանդերի չապումները մեր, երկել է Կոմիտաս,
coordonare, se fără naționale, asta ne nu mi-a atât de mine în politicile, cine are ceva la mine. Aha, այս պահին ես ուզում եմ ընդհատել եւ դուք լսեք այս Հայկանուշ Դանելյանի մասին հուշը։ Մենք արխիվում գտանք Հայկանուշ Դանելյանի կատարումով չինարես երգը, ճիշտ այն երգը, որը ինքը կատարել է Հազման հանրության ժամանակ։ Հիմա լսում եք Հայկանուշ Դանելյանի Հայաստանի ռադիոյի արխիվներից։ Կատարողը, ուրեմն